Mihambu, șapte chireții, avându-te ce va vorbe. Mihambu, ce va vorbe. Մենք քիչ ենք անում ամեն մեկի համար թխում ենք այն, ինչ իրենք շատ են սիրում։ Օրինակ ծավալիկի համար փոչուճու գնալ թխաճի։ Այսօր է հուլայի ծնունդն է, ու մենք ի համար ուզում ենք գեղեցիկ պայուսակ թխել։ Պղտիկներով, աստղներով, եղեցիկ պայուսակ ենք թխելու։ Մենք ուզում ենք գործիք, գնացիք։ Ես համար շատ գեղեցիկ կանակնկալ ենք պատրաստել։ Վերջո գեղեցիկ պայուսակ ենք թխել։ Հավանեցի՞։ Լավն է։ Ռուզան, բարի մաղթանք ասա Օլյային, ի՞նչ ես ցանկանում իրեն։ Լավ լինի իր մամայի պապայի հետ հելո կլինի։ Նարե, դու ինչ կմաղթես Օլյայի։ Բաղալիկներ մամա իմ պապայի լսի առորս բալիկ լինի։ Ապրես, ապարեսի։ Որոշել եմ մեծ ու կոմ նշել, հապակել են ընկերները սինումով, կոմ է լուսավոր, մոտավորապես երեք րոպե ունեմ, աշխարին